բոլորը սպասում էին Դիոնիսի նահատանքին։ Ձևավորվում էր գինեգործությունը։ Արամե, գինու դիցաբանություն։ Անելիք բանկն առաջարկում է մեկ օրում հաստատվող ուսանողական վարկեր։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։ Բարի երեկո սիրելի հանդիսատես, բարի երեկո սիրելի հեռուստադիտող, բարի երեկո բոլոր հայեր, բացի Քիմ Կարդաշյանից. Գիտեք, օրինակ ինձ շատ հեշտ է ծիծաղեցնել, եթե ծիծաղեցնեին մասնակիցները, շատ մեծ գումարներ կվաստակեին, իսկ նրանց շատ դժվար. Եկեք դիմավորենք նրանց. Գարիկ եւ Հայկ. Ոնց է։ Շատ լավ։ Դու միշտ շուտ ես գալի, ես նկատում եմ, հաղթում ես Գարիկին։ Չէ, շուտ եմ գալիս, որ շուտ գնամ տուն։ Վերջերս ընտրություններ էր Հայաստանով մեկ։ Գիտեմ, գիտեմ։ Գիտես, գնացել եք ընտրությունների։ Ես Հայաստանում չէի գտնվում այդ ժամանակ շրջանում, արտասահմանում էի, դրա համար չստացվեց, չեմ գնացել ընտրություններին։ Բայց սիրտս հանգիստ այնքանով, որ գիտեմ, որ իմ տեղը հասած ընտրել եմ։ Իսկ դու Հայկ, ինձ հետաքրքրում է։ Մի րոպե, մի րոպե, ես… Չէ, ես շուտ եմ ասել։ Հա, բայց ինձ ավելի հետաքրքրի է, դու ես ընտրել։ Գաղտնի է դա, քանի որ ամեն մարդ իրավունք ունի, գաղտնի… Օքեյ, շատ լավ, մենք ընկերներ ենք, միգուցե ականջիս ասես։ Կորեկտ չի։ Խնդրում եմ։ Պաստորեն մենք էլ ընկերներ չենք։ Իմիջանոս շատ ճիշտ որոշում էր ականջին ասելը։ Հենց դրա համար, որ դու բարձրաձայն չասեցիր, մենք շարունակում ենք մեր եթերը եւ ընդհանրապես ապրելը Հայաստանում։ Հայկին եւ Գարիկին ուղեկցենք իրենց համար նախատեսված հատուկ տեղերը։ Ինչպես Հայկը ասեց, իրոք մենք ողջ եւ առողջ ենք եւ շարունակում ենք մեր այսօր վաղորդումը, ես ծանոթացնեմ կանոնների հետ։ Մասնակից առաջին փուլում ունի 1 րոպե, եթե ծիծաղացրեց Հայկին եւ Գարիկին, վաստակում է 5000 դրամ։ Երկրորդ փուլում, եթե ծիծաղացրեց, վաստակում է 25000 դրամ։ Երրորդ փուլում 50000 դրամ, չորրորդ փուլում 100000 դրամ եւ հինգերորդ փուլում 250000 դրամ։ Մենք ունենք նաեւ եզրափակիչ փուլ, որի ընթացքում մասնակիցը պետք է ծիծաղեցնի նրանց երկուսին միաժամանակ։ Եթե ծիծաղացրեց, վաստակում է 1 միլիոն դրամ։ Եվ մեկ կարևոր պայման եւս, եթե մասնակիցը չծիծաղեցրեց ինչ որ փուլի ընթացքում, նա կորցնում է այն ամբողջ գումարը, ինչ վաստակել էր։ Սա շատ տխուր նորություն է, չնայած ցանկացած փուլում նա կարող է վերցնել իր վաստակած գումարը եւ հեռանալ այստեղից։ Ես զբաղեցնեմ ինձ համար նախատեսված տեղը եւ սկսենք։ Այս երկու մոնիտորների օգնությամբ ես ուշադիր նայելու եմ Հայկին եւ Գարիկին։ Եթե նրանք ժպտացին, ապա մասնակիցը հաղթում է, իսկ եթե ոչ, ապա մասնակիցը ցավոք պարտվում է։ Իսկ խաղը կկառավարեմ այս կոճակի օգնությամբ։ Դե ինձ սկսենք։ Դու մեր ասես։ Միշտ մասնակիցներին անցնելը դիմեմ Հայկին եւ Գարիկին։ Պատրաստ եք, տղաներ։ Այո։ Ծիծաղելու եք այսօր։
Չէ։ Տեսեք, դիմավորենք մեր առաջին մասնակցին՝ Արտյոմ Նշանյան եւ Ալեքսանդր Էյ Մայաջյան, քաղաք Գյումրի դուետ Գյումրվա բարբար։ Շատ երկար է, բայց եկեք դիմավորենք։ Բարև ձեզ, տղաներ։ Բարև ձեզ։ Ես շատ եմ ցանկանում իմանալ Ալեքսանդրը ով է։ Հա, ծյո։ Պաշտոն Գյումրիից եկաք։ Այո։ Շատ հաճելի է։ Եվ այսպես, իսկ Արտյոմը բնականաբար երևի դուք եք։ Այստեղ ինչ եք առնելու շահած գումարով, գրելեք փափուկ խաղալիք կգնեմ։ Եվ այսպես ինչ եք անելու այդ խաղալիքով։ Ապագա երեխա ես կնվիրեմ։ Շատ շնորհակալություն, բարի հայր լինելու համար ապագայում։ Մերսի։ Եվ մանկապարտեզի հանդեսի ժամանակ խաղացել եք Բուրատինոյի դերը։ Այո։ Եվ ինչպես հաջողվեց ձեզ։ Մի կերպ։ Ծափահարում էին թե ոչ։ Եթե դառնաք արժը պատգամավոր, ինչի դեմ կպայքարեք, պատասխանել եք անարդարության եւ միանգամից հասկացել եք, որ դրանով չեք դառնա ու պատասխանել եք, բայց հաստատ չեմ դառնա։ Տղաներ, պատրաստ եք։ Այո։ Մեկ րոպեն սկսվեց։ Հայտարարություն։ Գիրովականի գիրովաբացի կոշկա չսկսես անեգա։ Դու շուտ էր, հուրցո։ Հայտարարություն։ Գիրովականի գիրովաբացի կոշկակար Կորյուն Կարապետի Կարագյոզյանս կկնեմ գիրովականի կամուրջի կողքին կառուցված կոշկակարի կամուրջ կտրով կրբակը։ Ե, դա վերը խնդայա։ Ե։ Քեզ չսի առածնձի չսկսես, սպորտային մինիատյուրա։ Դավայ Սաշա, դավայ, պայ, պայ, լավի, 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 պայ, հան, հան։ Ո՞զը։ Շարունակ։ Զարմանալու բան էր, թմրամոնները տեսնել են, որ բենզին լիտրը տարել է 500 դրամ, նստել են գազի վառելիքի եւ ջրազնային էներգիայի վրա։ Կարի ջան, մեր սյուրպրայզ եմ ունենք ձեզի աղբերս։ Իմացել ենք ձեր տված փողերը ես տեսք ունե։ Ստոպ, ստոպ տղաներ, ցավում եմ, բայց դուք չկարողացաք ծիծաղեցնել։ Իվարկանից մեռնելու էի խնդալու։ Չկարողացաք ծիծաղեցնել Գարիկին եւ Հայկին, իսկ ո՞ւմ այդ փողերը պետք է ավելի շուտ ցույց տայեք։ Եկեք ծափարություններով ուղեկցեք տղաներին։ Շատ լավ տպավորություններ էր, ուղղակի ժամանակի մեջ չկարողացանք տեղավորվել, չնայած շատ ունենք, հաստատ ավելի լավ կյաներ, ոչինչ, մի հատ էլի կանք։ Եկեք դիմավորենք մեր մյուս մասնակցին, Անահիտ Օհանյան, քաղաք Մեծամոր։ Եկեք ծափարենք, քաղաք Մեծամոր։ Բարև ձեզ, Տիկին Անահիտ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Բարև ձեզ։ Շատ լավ, ինչպե՞ս է ձեր տրավմադրությունը, տրավմատիկ թե դրամատիկ։ Ոչ են, ոչ են, պոզիտիվ ենք մենք այսօր տրավմատրված։ Շատ ուրախ եմ, որ լավ է ձեր տրավմադրությունը։ Շնորհակալություն, ձերն էլ ենք հույսով այդպեսին է եւ հույսով ենք, որ ավելի կբարձրանա համձերը համերը ընթացքում։ Պատրաստված եք եկել։ Այո։ Դե մեծ հաճույքով հենց Ռոբերտա ազդրարի կլսեն ձեզ։ Պատրաստ եք, Տիկին Անահիտ։ Այո։ Առաջին փուլ եւ մեկ րոպե սկսվեց։ Տասախոս ուսանողին։ Մեկ Սարյան, գումարած մեկ Իսահակյան, գումարած երկու Թումանյան, գումարած 10 Չարենց։ Ինչքան արեց։ Քննությանը բերել ես, նրա ծրավրել ես իմ կաբինետ։ Դեղահաբեր։ Բժիշկը նշանակում է հիվանդին դեղահաբեր։ Հիվանդ ջան, դու քանի որ ունեք արյան անեմիա, ես ձեզ նշանակել եմ երկաթ պարունակող դեղահաբեր։ Բժիշկ, իսկ ոսկի պարունակող հաբեր չունեք, բժիշկ։ Հաջորդը Հիվանդ, ձեր առողջությունը գնալով սրանում է, այսինքն հիվանդությունը, բժիշկ, ինչ եք մտածում, հիվանդ, բժիշկ ջան, ես եկել եմ, որ այն հիվանդությունը բթացնեք, հայրը որդուն, տղաս, ադամախնձորդ արդեն հասել է, ստոպ,
Stop. Ցավոք դիկինանայիդ, բայց Գարիկը եւ Հայկը չծիծաղեցին եւ դուք հեռանում եք այստեղից առանց ոչ մի բանի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մասնակցության համար։ Ծափարեն։ Դե քանի որ ես առաջ անգամ մասնակցել եմ, չնայած ես ունեմ ստեղծագործություններ, բացի հումորը, ուղղակի փորձեցի տեսնեմ ինչ կլինի, ճիշտն ասած մի քիչ անպատրաստ էի, բայց դե եթե հարկ լինի, հետագայում կմտածեմ։ Եկեք դիմավորենք մեր հաջորդ մասնակցին՝ Գյուլազյան Լևոն Խաղակ Աշտարակ։ Լավ, մերսի։ Այստեղ մի քանի պատասխան եք տվել։ Դպրոցում որն է եղել ձեր սիրած առարկան։ Պատասխանել եք ոչ մեկ։ Արդեն հետաքրքիր է։ Ոչ մեկ։ Այսինքն դուքով էիք առարկաների հետ։ Ոչ մեկ չեմ սիրել, սիրել եմ նկարներ նկարել եւ նայել գրքերի մեջ, հա։ Իրոք այդպես է եղել։ Հա։ Որ գրքի նկարներն էիք սիրում ամենաշատը նայել։ Կեսապ։ Դեպքում ինձ սովորեցին նկարներ, այլ նկարը։ Հա։ Կարող եք սկսել։ Լևոն, պատրաստ ես։ Հա։ Առաջին փուլ 5000 դրամ, սկսեցինք։ Իսկ թվում է Հայաստանը աշխարհի վերջից չի վախենում, բայց սպասում է։ Կյանքս կարաս ընենց իսկ պարչես, որ սիրտս բադի բուլյոն ուզի։ Երթվում եմ բոլոր պյութորների, թերորների լինել հավատարին բոլոր ֆունկցիաներով։ Մենակ հայերը կարան կալ գոտկի մեջ սող չորացնեն։ Մենակ, այ։ Մենք չեմ իշը։ Չէ, վերջացավ։ Ստոպ։ Չդիմացավ։ Ոնց Լևոն Հայկը ծիծաղեց, կարելի ասել նվիրաբերեց 5000 դրամ։ 5000 դրամ, շնորհավորում եմ ու ես լսեցի վերջացավ, այո՞ քո կատակները։ Այսինքն դու վերցնում ես գումարը։ Հա, գնաց տուն։ Այո։ Այո։ Եկեք ծափարենք Լևոնին, խնդրում եմ Հայկից եւ Գարիկից Շնորհավորում եմ այս օգտիս։ Ծափարություններով ուղեք Սենք Լևոնին։ Շատ լավ հաղորդում էր, շատ հետաքրքիր էր, շատ հաճելի էր մասնակցության համար։ Եկեք ծափարություններով դիմավորենք մեր մյուս մասնակցին՝ Ժիրայր Քոչոյան Խաղակ Երևան։ Բարձես։ Ողջունում եմ բոլորիդ եւ շնորհակալություն եմ հայտնում խաղի կազմակերպիչներին, ինձ ընձեռած եւ մեզ բոլորիս այս հնարավորության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ էլ, որ եկաք։ Պարոն Քոչոյան, շնորհակալ ենք։ Եվ տեսնենք թե ինչ եք պատրաստել։ Սկսենք։ Պատրաստ եք։ 1 րոպեն առաջին փուլ սկսվեց։ Աղջիկներին ներգրավելով բանակի մեջ զինվորների ծառայությունը բավականին կթեթևանա։ Տիտանիկի կործանման 100-ամյակի կապակցությամբ բացահայտվել են նոր սենսացիոն մանրամասներ։ Ողբերգության հիմնական մեղավորները Ատլանտյան օվկիանոսի էլեկտրական ցանցեր փակ բաժնետիրական ընկերության աշխատակիցներն են, որոնք հոսանքազրկել էին չարաբաստիկ այսբերգի մոտ տեղակայված փարոսի լույսերը։ Սահակ Պարթևի հայկական այբուբենի հիմնադիր Մեսրոպ Մաշտոցը դադարեցրել է գերերի գյուտը խիստ հոգնածության պատճառով։ Ով
Կարմիր քարտ ստանալու համար Իտալիայի ֆուտբոլի ֆեդերացիան արգելել է Մարկոս Պիզելլիին Պիզայի աշտարակ բարձրանալը։ Ես ժպտում եմ։ Ժպտացի հատուկ, որ ձեզ ասեմ, որ ամեն անգամ պաուզա մի տվեք, ձեր ժամանակից է գնում, կարդացեք իրար հետևից, հենց ծիծաղալու կլինի, մենք ծիծաղենք։ Ես հոգուտ մասնակցի եմ Հայաստանում, որոշումը 5000 դրամ։ Դուք վաստակեցիք 5000 դրամ, պատրաստ եք մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կվաստակեք 25000 դրամ։ Եթե չծիծաղեցնեք, կորցնեք վաստակած 5000-ը։ Երկրորդ փուլ սկսվեց։ Մսավաճառների խարդավանքից ամենաշատը տուժում են կանայք։ Միսը տուն բերելով նրանք ստիպված են փոխել կերակրացանքը, տոլմայի փոխարեն բորշ պատրաստել։ Որոշ վիրաբույժներ որոշ ոստիկաններից ավելի անխիղճ են, Հիպոկրատի առաջ երթում են տալիս, առանց գումարը վերցնելու վիրահատությունը չսկսել։ Ծանր հանցագործությունը բացահայտելու գործում հետաքննությանը տված կարևոր տեղեկությունների համար Ամբաստանյալ Քցողյանը դատախազի կողմից պարգևատրվեց ոսկե ձեռնաշղթայով, որը կարող է տնօրինել միայն պատիժը կրելուց հետո։ ԱՊԱ-ն հաճախ ապակայունացնում է ճանապարհային երթևեկությունը, խոչընդոտելով շտապօգնության և հրշեշտ ծառայության աշխատանքը։ Պտի լինես Իսան, որ քշես Նիսան, որ չեղար Իսան, չես քշի Նիսան։ Դուք չծիծաղեցրեցիք Հայկին և Գարիկին, հետևաբար դուք պարտվեցիք։ Եկեք ծափարություններով ուղեկցենք։ Դիմավորենք մեր հաջորդ մասնակցին, Շողունց Սարգիս, քաղաք Երևան։ Բարև Սարգիս ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ հետաքրքիր պատասխաններ ունեք, որ տեղ եք աշխատում, նշելեք, երբ որ 10 եմ ստանում, ծնողներս 5000 դրամ են տալիս։ Դպրոցում եք աշխատում, պաստորին։ Ինչ երաժշտություն եք լսում, ինչ ռադիոյով դնեն, այսինքն այդքան էլ չեք փայլում լավ երաժշտություն լսելով, ձեր մեղքը չի, բայց դպրոցում որն է եղել ձեր սիրած առարկան պահակը, դեմիջ դրան դեմ դրած էր։ Դումա հիմա դիտում է պահակը ձեզ, ու դուք էտ դրնով եք էլ ու մտնելու դուրս գոյք, կամ մենակ մտնելու եք էլ դուրս չգոյք։ Հետը դարնակ աժը պատգամավորին չի դեմք պայքարեք, ինչ, ռադիկուլիտի դեմ, որովհետև տատիկից ձերքից ինչ ընկնում է, ինձ է կանչում։ Եվ եթե ոսկե ձկնիկ բռնեիք ինչ կցանկանայիք, գրել եք կուտեմ։ Ամենաանկեղծ պատասխանն է։ Եվ այսպես կշտացած, սկսենք ձեր ելույթը։ Պատրաստ ես Սարգիս։ Այո։ Մեկ րոպե։ Հայ նուդիստները միևնույնն է հագնված են։ Երրորդ մասի դպրոցներից մեկում փիլիսոփայության դասատուն կոտրել է աշակերտներից մեկին։ Ստոպ։ Դրամ, շնորհավորում եմ Սարգիս։ Սարգիս, պատրաստ ես մասնակցել երկրորդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 25000 դրամ։ Այո։ Եթե պարտվես, կորցնես 5000-ը։ Այո։ Իսկ ո՞ւմ գրացում օրներն են, էսել ասա, նոր շարունակենք։ Կեսը իմ ընկերներից, խառը։ Կեսը, խառը։ Դուք ձերոնց ոպեց։ Մասնակցում ենք երկրորդ փուլին։ Այո։ Երկրորդ փուլը սկսվեց։ Տարեց պատմության դասատուն դասի ժամանակ ամուսնացրել լսասունցի Դավթին Եկատերինա Թագուհու հետ։ Ֆիլիպ Կիրկորովին կլոնավորել են։ Գիտնականները հավաստիացնում են, որ եթե փորձը հաջող անցնի, կկլոնավորեն նաև մարդկանց։ Ստոպ։ Սարգիս, դու հենց նոր վաստակեցիր 25000 դրամ, պատրաստ ես մասնակցել երրորդ փուլին։ Այո։ Եթե չծիծաղեցնես, կորցնես 25000 դրամը։ Պատրաստ եմ։
Երրորդ փուլ սկսվեց։ Մետալիստների միտինգը ոստիկանները ոչ թե ցրել են, այլ մագնիսով հավաքել։ Դալտոնիկ ձկնորսը կերել է ոսկե ձկնիկին։ Գազերի վարորդը հաղթելով վագրակատուին դարձել է աշխարհի ամենաարագ կենդանին։ Արշալույս տատիկը ուտելով ժամկետն անց օյացված սունկ, խոհանոցից դուրս չգալով այցելել է Սալվադոր Դալիի նկարչական թանգարան։ Ստոպ։ Սարգիս, դու հենց որ վաստակեցիր 50,000 դրամ։ Իդեպ, եթե այս կատակը դու ինքդ էիր գրել, ես հաղորդումից հետո անպայման կհետաքրքրվեմ, ապա շնորհակալություն։ Շարունակում ենք։ Այո։ Սարգիս, եթե չծիծաղեցնես, կկորցնես 50,000 դրամը, իսկ դա քիչ չէ աշակերտի համար։ 50,000 դրամից հետո մենք զգոնանում ենք։ Լավ, վերցնում եմ։ Սարգիս, հակառակն էլ հիշեցնեմ, 4-րդ փուլում կարող ես վաստակել 100,000 դրամ։ Լավ, շարունակում եմ։ Չէ, վերցնում եմ։ Ծափարենք։ Խնդրեմ, կարող ես գումարը վերցնել Գարիկից և Հայկից։ Ծափարենք Սարգիսին և ուղեկցենք, շնորհակալություն։ Ես կարծում եմ, ոչ բոլորը կարող են ծիծաղացնել իրենց նման կոմիկ դերասաններին։ Դրա համար ինձ թվում է պետք է ինչ-որ մի բան ունենալ, երևի ես ունեմ, որ կարողացա էլի։ Մի քիչ դժգոհում եմ, որ չմասնակցեցի ուրիշ փուլերի, որտեղ մի քիչ վախեցա, որ ասենք կպարտվեմ էլի։ Ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին kiraki.am նորաբաց կայքն իր հաճախորդներին առաջարկում է արագ, մատչելի և ամենակարևորը առանց միջնորդ գնել կամ վաճառել անշարժ գույք և մեքենա, ինչպես նաև գովազդել տարատեսակ ծառայություններ։ Մանրամասների համար պարզապես այցելեք www.kiraki.am կամ զանգարեք 096-54-72-54 և 055-54-72-54 հեռախոսահամարներով։ Դիմավորեք Լուսիկ Հարությունյան, քաղաք Երևան։ Բարև ձեզ։ Ձեզ էլ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այստեղ մի քանի հարցի պատասխաններ, շատ հետաքրքիր պատասխաններ կան, կուզենայինք, որ բոլորն էլ լսեին։ Այսօր ժամանակ ինչով եք զբաղվում, պատասխանել եք հարևան Ազատի հետ Ազատ, բայց ապահով հարաբերություններով։ Գիտեմ։ Ազատը հասկանալի ապահովն էր մի քիչ մտահոգիչ։ Դա էլ է հասկանալի։ Այո, լավ, հասկացա։ Ընդհանրակ էլ մտահոգվել բան չկա։ Մանկապարտեզի հանդեսի ժամանակ ում դերն եք հաղացել, նշել եք էպիզոդիկ դերում, քանի որ գլխավոր դերում միշտ տնորեններ։ Բնականաբար։ Եվ եթե դառնաք արժե պատգամավոր, ինչի դեմ կպայքարեք, մանր չունեցող տաքսու վարորդների դեմ։ Լավ, եկեք սկսենք, պատրաստ եք դուք։ Այո։ Մեկ րոպեն սկսվեց։ Նվիրում եմ բոլոր երգիչներին, ինչու չէ նաև երգչուհիներին։ Եթե Աստված ձեզ ձայն է տվել, ուրեմն դուք պատգամավոր եք, օգտագործեք ձեր վոկալը ժողովրդի օգտին և որպես պատգամավոր լուծեք Արաբ Կիրամագի ջրամատակարարման հարցը։ Հաջորդը, երկրորդ փունը ներկայացնում է Արի Մոտս ընկերությունը, իսկ ինչ ընկերություն է դա, հիմա կհասկանանք։ Արի Մոտս կանչողական ընկերությունը ներկայացնում է Սիրահարված Վարորդին։ Արի Մոտս, գազը սեղմի, ոչ թե ոտս։ Արի Մոտս, ղեկը բռնի, ոչ թե դոշս։ Հաջորդը,
Հաջորդը ինտերնետի դիմացնստած մի երիտասարդի պրստոցը գալիս է։ Նա պրստում է եւ համակարճից տանում մի SMS. Кто чихнул, если это были вы подтвердите. Հաջորդը ուրեմն գնում է հաջորդը գնում է կարկանդակներ խնձորով պատրաստում են հատուկ։ Stop, stop. Ցավոք դուք չծաղացրեցիք Հայկին եւ Գարիկին եւ հեռանում եք առանց ոչ մի բանի։ Շատ ցավոք։ Ես ասա որ Հայկոնը բան կորցրեց, ոչ։ Եկեք բարձր ծափ արենք եւ ուղեկցենք։ Ճիշտ գովեմ, ես պատրաստել էի շատ ուժեղ համարներ, ճիշտ ասած, նույնիսկ մտածում էի հասնել մինչ եզրափակիչ փուլը, ինձ թվում էր մեկ րոպեն նույնիսկ շատ է ինձ ծիծաղացնել ժյուրի անդամներին, որովհետև մտածում էի մեկ վայրկյանում էլ կարելի է ծիծաղացնել, ուղղակի նրանք կարողանում են զսպել իրենց, այդ հենց այդ բանն է խանգարում, որ ես չհասա եզրափակիչ փուլ, բայց շատ մեծ համարներ ունեմ պատրաստած, եթե հնարավորություն լինի, ես նորից կրկին կփորձեմ։ Դիմավորենք մեր հաջորդ մասնակցին, Արտաշես Վարդանյան, քաղաք Երևան։ Ողջույն Արտաշես։ Ողջույն։ Բարև ձեզ Արտաշես։ Շատ հետաքրքիր պատասխաններ ունեք այստեղ, ամենաշատը ինչից եք վախենում, գրել եք չինացի The Hole խփողից։ Հանդիպել եք այդպեսին, թե պատկերացրել եք ինչ ահարկու։ Պատկերացնել արդեն վախեցել եմ։ Ինչ երաժշտություն եք լսում, իմ նվագած երաժշտությունը։ Դուք իրոք կարողանում եք նվագել։ Դուք իրոք, այո, հասկացաք ինձ իրեն։ Եվ որ գործիքին եք տիրապետում։ Դաշնամուր եւ գիտար։ Դաշնամուր եւ գիտար, այստեղ Եվ ինչ եք անելու շահած գումարով, վայելելու եմ։ Դե ինչ, փորձենք տալ ձեզ այդ հնարավորությունը։ Պատրաստ ես Արտաշես։ Այո, պատրաստ եմ։ Սկսեցինք։ Եկել եմ, ինչ ունեմ, չունեմ, ցուցադրեմ։ Բայց շուտով շլմթի եթերում։ Պարզվել է, որ ժամկետային ծառողների ժամկետն անցած էր։ Երկու գարք քայլելուց էին լինում, մեկը մյուսին ասում է. Որ դու տենց խոճ ուճես, հերը տա խոճ ուճել է, թե մերդ։ Վաճառվում է 06 մագնիշի ավտոմեքենա, ժարիտի յուղը վրեն, անասնաբուժի ավտո եղե գործի տուն տնից գործ, ֆառերը կլոր 220 վոլտ, հետտրվում է 400 զմերային բասանոշկա, դիաոժերը մեկից ավելի, ամրագոտի չունի, բայց գծով վադալասկեն մեր կողմից։ Կգնեմ ֆեն, փչովի, դիվան քշողաշոտը վթարի է ենթարկվել, սևամորթը մթության մեջ փնտրում էր իր ընկերոջը, բայց ապարդյուն։ Ցավոք, ցավոք դուք ցույցի ծաղեցրեցիք։ Եկեք ծափարենք եւ ուղեկցենք Արտաշեսին։ Շնորհակալություն։ Շատ հաճելի էր, շատ լավ միջավայր էր եւ ես խորհուրդ եմ տալիս, որ մյուս երեխաներն էլ մասնակցեն եւ սա շատ օգտակար է առողջության թե հումորի առումով, թե զարգանալու եւ ես չախտեցի, բայց իմ համար կարեւոր մասնակցություններ եւ եթե առիթ լինի, ես նորից կմասնակցեմ։ Աստենք առաջ, հաջորդ մասնակիցը Բադալյան Անժելա։ Անժելա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այստեղ նշել եք, որ ձեր սիրած մարզաձևը բոքսն է։ Դա իրոք այդպես է, թե
Այդպես է։ Դա այդպես է։ Եվ գրել եք, եթե ոսկե ձկնիկ բռնեիք, ինչ կցանկանայիք, ձեր ցանկությունը 250,000 դրամ։ Խոսքը second hand ոսկե ձկնիկի մասն է։ Չէ, ես իրան ուզում եմ 250,000, որ իրան վարձով վերցնեմ։ Իսկ բոքսով զբաղվում եք, թե ուղղակի սիրում եք։ Սիրում եք ուղղակի։ Դա այդ ուղղակի մեզ համար պետք է, էլի, կարևոր ինֆորմացիա։ Որ մենք հանգիստ մեր գործը անենք։ Դե պատրաստ եք։ Ռոբերտ Մարտիրոսյան։ Այո, Գարիկ, առաջին փուլ 1 րոպե Անժելա սկսվեց։ Ինչ կարան մենակ հայերը։ Մենակ հայերը կարան դիմում գրեն Ամերիկայի դեսպանատուն, ամիսներով հերթ կանգնեն, բայց Ռուսաստան գնացող հարևանին մինչև վերջ համոզեն, որ մնա։ Մենակ Հայաստանը, որ երկիչը թողարկումա թվով 4-րդ զայնասկավառակում, մենակ ինքն այմանում նախին 3-ի մասին։ Մենակ հայ աղջիկները կարան Սևան գնալուց առաջ խառը ֆեն անեն։ Հայկը ծիծաղեց Անժելա և դու վաստակեցիր 5,000 դրամ, շնորհավորում եմ։ Դու արդեն ունես 5,000 դրամ, Հայկը միջև իմա ժպտում է։ Էլի բան հիշեց Հայկն է։ Պատրաստ ես մաստակցել 2-րդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 25,000 դրամ։ Այո։ Եթե չծիծաղեցնես, կորցնես 5,000-ը։ Գիտեմ։ 2-րդ փուլ սկսվեց։ Հասարակական տրանսպորտի վարորդները մեզ ամեն օր ապացուցում են, որ քաղաքը ջազ չի լսում։ Մահը գրազ եկել Գագիկ Շամշյանի հետ, թե ով առաջինը տեղ կհասնի։ Սանհին կազար դրամ։ Անժելա, դու միաժամանակ ծիծաղեցրեցիր և Հայկին, և Գարիկին, և երթուղային էլ էր ծիծաղելու։ Եվ վաստակեցիր 25,000 դրամ, շնորհավորում եմ։ Շարունակում ենք խաղը, կարող ես վաստակել 50,000։ Շարունակում ենք։ Եթե ծիծաղեցրես, կորցնես 25,000-ը։ Մի վարկյան։ Դե ինչ, 3-րդ փուլ և 1 րոպե սկսվեց։ Հովանեսյանը շատ էր զարմացել, իմանալով, որ իր ամուսինը երկեր է գրում ուրիշների համար գրված երկերով։ Կեշ տղան ամուսնացել է շատ կեշ աղջկա հետ, ուշադրությունը իր վրա էր շեղելու նպատակով։ Հիսուն հազար դրամ, շնորհավորում եմ, Անժելա, դու վերջնականապես Գարիկին ու Հայկին ծիծաղեցրեցիր, քանի որ նրանք հազիվ էին զսպում ծիծաղները, ես նույնպես։ 50,000 դրամ ունի Անժելան, եկեք մեկ անգամ ևս ծափարենք։ Անժելա, շարունակում ենք։ Մեկ րոպե, եթե չծիծաղեցնես, կորցնես 50,000 դրամ, իսկ եթե ծիծաղեցնես, 100,000, շարունակում ենք։ Անպայման։ Եվ այսպես 4-րդ փուլ 100,000 դրամ սկսվեց։ Ձեր պապը միշտ համոզում էր փոքրիկ Վիոլետ Գրիգորյանին, որ նա չարտասանի, շատ հայրենասեր մարդը, վերջերս հասկացա, որ ինքը էլ չի ձգում։ Հարյուր հազար դրամ! Ստորավորում եմ կեզ Անժելա, 100,000 դրամ! Հայկ, գներեք միջև շահորնակելը, ինձ համար էլ շատ ծիծաղելի, Հայկ, ինչու այդպես ծիծաղեցիր։ Դե շատ լավն էր, ձմեր պապու կատակները շատ ուժեղ, ատեղ հազիվ դիմացանք և 2-րդ եկավ վրա հասավ էլի շատ անսպասելի էլ Անժելա, դու վաստակեցիր 100,000 դրամ։
Անժելա, դու մասնակցում ես 5-րդ փուլին, որտեղ կարող ես վաստակել 250,000 դրամ եւ ոսկե ձկնիկի կարիք էլ չի լինի։ Դե վերցնում ես գումարը։ Չէ, փորձեմ։ Ես մեկ անգամ եմ հարցնում։ Լավ կատակներ մնացել են, թե ոչ, ինքն է այդ ոնց ես գնում։ Մնացել են։ Ես սա մի հատ տախոր բանկա, հիշեմ ու մնակնակ առաջ։ Ես զգուշացնեմ, Հայկը եւ Գարիկը փուլ առ փուլ ավելի դաժան են դառնում։ Չէ, վերջի փոխ։ Դաժան չէ, տխուր։ Դաժանա տխր։ Եվ Անժելա, 250-ից հետո էլ չեմ փորձի։ Դե ինչ, 5-րդ փուլ 250,000 դրամ, սկսեցինք։ Վայ-վայ, հասնելով Սամանաբերս գյուղ դարձել է վայ-վայ։ Ռուսաստանում падգամավորի հայ տեխնացուն քվեների փոխարեն ստացել է պրիզ զրիցիվսկիխ սիմպաթի։ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանը ոնց որ վիրահայերի միությունը լինի, սաղել լսել են, բայց ոչ մեկ չի գիտի այդ ինչա։ Լեզվի տեսչությունը դատի է տվել Ավետ Բարսեղյանին հայերի չափից դուր շատ խոսալու համար։ Պարզվում է ջուսը ռուս երկիչ ուրայ մորկուրի աղջիկն է։ Մեծ ականջներով տղային սկվազնակի տակ մնալուց հետո վնասվածներով տեղափոխել են հիվանդանոց։ Շատ պարտաճանած ավտոտեսուչը կանգնեցրել է ԳԱԻ պետի ավտոն, խնդրել է բացել բակաժնիկը, պարկել է բակաժնիկի մեջ, խնդրել է փակել բակաժնիկը։ Վաթսունամի հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Տիգին Աշխենը վերցնելով նոր դասղեկական դասարան հասկացավ, որ նրան ևս 60 տարի է հարկավոր։ Ստոպ, ցավոք Անժելա, դու չծիծաղեցեցիր ոչ Գարիկին, ոչ Հայկին։ Շատ, ես անձամբ ես իրոք շատ եմ ցավում, շատ եմ ցավում, բայց ինչ արած, սա են խաղի կանոնները։ Եկեք ավելի բարձր ծափարենք Անժելային եւ ուղեկցենք։ Եվ ուղեկցենք Անժելային։ Չեմ սկսել, մենք սենց փոքր խորհրդակցություն անցկացրեցինք եւ հասկացանք, որ Անժելային պետք էր ինչ-որ մի սփոփիչ, մի բան, սփոփիչ գումար պետք է տային, որովհետեւ իրոք նա անկեղծ մեզ շատ ծիծաղացեց, ոչ միայն մեզ, նաեւ հանդիսատեսին։ Ցավոք, սրտի վերջին փուլում իր ասած կատակները իրոք շատ ավելի թույլ էին, հենց դրա համար մենք չծիծաղեցինք, շատ կուզենայինք ծիծաղայինք, մի քիչ ավելի թույլ էին, բայց նախորդները այնքան ուժեղ էին, որ ինձ թվում է պետք է ինչ-որ մի բան կազմակերպել, չգիտեմ, դուք մտածեք։ Եկեք մյուս հաղորդումների ընթացքում մենք անդրադառնանք, Անժելայի հետ կզրուցենք, հաղորդման կազմակերպիչների հետ կզրուցենք, ինչ-որ մի բան կանենք անպայման։ Չէ, համաձայն չենք մենք։ Ինչու՞։ Հիմա։ Ես առաջարկություն եմ, եկեք համարենք, որ Անժելան վերցրեց 50,000 դրամը եւ հեռացավ։ Եկեք մի պահ Անժելային կանչենք բերենք։ Անժելա, շնորհավորում ենք, դուք վաստակեցիք 50,000 դրամ։ Բայց մեկ րոպե, վերջին խոսքը իմն է։ Վերջինը դուք ասես տեսնում ձեզ, ես։ Ոչ։ Լավ ասա։ Անժելա ջան, դու լսում ես մենք ինչ ենք խոսում։ Ոչ, Գարիկի եւ Հայկի որոշմամբ, ինչպես նաեւ կազմակերպիչների, ինչպես նաեւ իմ արդեն, ինչպես նաեւ ուզած իմ, ասա։ Ինչպես դու նշեցիր քո կատակներից մեկում պրիզ զրիցիրսիխ սիմպաթի, տենց բան ասեցիր, չէ՞։ Մենք ասա, Հայկը ծ շարունակի։ Մենք որոշեցինք 50,000 դրամ պարգևել ձեզ, որովհետև դուք շատ ուրախացրեցիք մեզ, շատ շնորհակալություն։
Շնորհակալություն, շնորհավոր։ Շնորհակալություն։ Բոլորով Անժելա։ Քանի որ Հայկի ու Գարիկի դուրը շատ են եկել հումորները, իսկ ես չշահեցի գումարը, իրանք որոշեցին 50,000 գումարը տալ ինձ որպես շահում։ Նրանց ինձ թվում է, որ ես շահել եմ, ժյուրին ինձ աղացնել է, արդեն շատ մեծ բան է, շնորհակալություն գումարը ինձ տալու համար, ոչ թե վերադարձնելու, շնորհակալություն գումարը ինձ տալու համար, նորից կփորձեմ, շատ շնորհակալ եմ։ Այսօր ես հաղորդումը ուզում եմ ավարտել իբր ժամանակակից հաղորդումների նման։ Եթերում կանխի հումորներ կհանդիպենք մի ուշ շաբաթ։ Շնորհակալություն։ Դատես անջատ է, գելի։ Այսօր կարա անջատի։ Բոլորը սպասում էին Դիոնիսի նահատանքին, ձևավորվում էր գինե գործությունը, Արամե, գինու դիցաբանություն։ Անելիք բանկն առաջարկում է մեկ օրում հաստատվող ուսանողական վարկեր։ Անելիք բանկ, կայուն հիմք, վստահելի ապագա։